Շնորհակալություն, մեծար գույական ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, փորձեմ մի քանի բառով անդրադառնալ մեր ընդդիմության ներկայացուցիչների ելույթներին, հետո անցնեմ բուն ելույթից։ Մի շարք ընդդիմադիր գործընկերներին ուզում եմ շնորհավորել։ Դուք կարդացիք ազգային ժողովի ամբիոնից ռուսական մեդիայի բրյուսելյան բանակցությանը վերաբերյալ միտաձիճկան։ Ցիտեցիք ուղղակի։ Շնորհավորում եմ ձեզ դրան։ Պարզվում է, մենք ազգային ժողովում ունենք ռուսական Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարարության ներկայացուցիչ ներկայացուցիչներ։ Մարդիկ բառ առ բառ ներկայացնում են Ռուսաստանի Դաշնության շահերը, ոչ թե Հայաստանի Հանրապետություն։ Ինչ վերաբերում է 4 բնակավայրերին։ Բազմիցս շեշտել ենք, բայց երևի մանիպուլյացիայի և բարձր գորալու արդյունքում մեր ընդդիմությանը թվում է, թե տեղ է հասնելու այդ։ Հայաստանի Հանրապետության կարմիր գիծը Հայաստանի Հանրապետության պետական սահմանն է։ Պետական սահմանից 1 մմ անգամ չի զիջվելու և չի տրվելու կամ հանձնվելու, ոն ինչ բառ ուզում եք օգտագործեք։ Դուք չգիտեմ, որ բնակավայրերի մասին եք խոսում և մեր հարգելի գործընկերները հայրենիք են անվանում տարատեսակ բնակավայրեր, բայց մեր Հայաստանի Հանրապետության պետական սահմանից 1 մմ չի զիջվելու։ Ինչ վերաբերում է հուսալեկության մասին, գալիս եք ստեղ, խոսում եք նրանից, որ այս իշխանությունը տվել է, վերցրել է, սաղ, Հայաստանի Հանրապետությունը հանձնել է, հեսա ձեր տներն են գալու վերցնեն, գնում եք տեղում այդ մարդկանց ահաբեկում եք, ասում եք ձեր տներ են հեսա մտնելու թուրքերը, հետո խոսում եք հուսալեկությունից, երևի մենք ենք հուսալեկություն առաջացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ։ Ամենայն դեպս անդրադառնամ վերջի մասին, կարևոր մասին, վերջերս մեր գործընկերների հետ միասին, քաղաքացիական պայմանագրի խմբակցության և կառավարության ներկայացուցիչների հետ միասին, այցելում ենք մարզերում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին, մոտ 2000 քաղաքացու ենք արդեն հանդիպել տարբեր քաղաքներում, Արտաշատում, Աշտարակում, Վաղարշապատում, Գեղարքունիքի մարզում և այն մանիպուլյացիան, որը մեր սիրելի ընդդիմությունը բազմիցս շեշտում է, ես լսում եմ Լեռնային Ղարաբաղի մեր քաղաքացիներից, այն որ ուզում եմ անընդհատ հարցնել ձեզ, լավ խիղճ ունեք ժողովուրդ։ Այս մարդկանց մոտ ամրապնդված է մեկ թեզ, որ երբ ձեռք ես բերում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, զրկվում ես քո իրավունքներից, Արցախի հետ կապված, գույքի սեփականության հետ վերադարձի իրավունքից, զրկվում ես հետ վերադարձի իրավունքից, կարգավիճակը քո մոտ փոխվում, այսինքն քո ամբողջ անցյալը, երբ դու եղել ես փախստականի կարգավիճակով, ժամանակավոր պաշտպանության կարգավիճակով, քաղաքացիություն ձեռք բերելուց, ՀՀ քաղաքացիություն ձեռք բերելուց, դու զրկվում ես քո մնացած իրավունքներից, կամ հակառակ թեզն են շարունակում տարանջատել, եթե ձեռք բերեք քաղաքացիություն, կզրկվեք բոլոր աջակցություններից։ Սիրելի Լեռնային Ղարաբաղի հայրենակիցներ, նորից և բազմիցս ուզում եմ շեշտել, Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը ձեր իրավական կարգավիճակը չի փոխելու։ Դուք ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ ստացել եք հոկտեմբերի 26-ին և ըստ այդմ ունեք այն բոլոր իրավունքները, որը որ տալիս է փախստականի կարգավիճակը։ Շնորհակալություն։ Գուրգեն Մելքոնյան, համեցեք։